Նրա կյանքը լի էր խորհրդավոր դեմքերով ու դեպքերով, նրա երևակայությունը սահմաններ չուներ։ Սիրտը միշտ բաց էր, իսկ զգացմունքները թափանցիկ։ Նա նկարիչ, ռեժիսոր Վալենտին Պատպամոգովն է։ Ամուսնացած էր Էմմա Սաֆարյանի հետ, ունեին երկու զավակ։ Ապրում էին փոքրիկ արվեստանոցում, բայց մշտապես Վալենտին Պատպամոգովը երիտասարդ աղջիկների ու կանանց շրջապատում էր։ Ճակատագրի բերումով նա ծանոթացավ Ասիա Զաքարյանի հետ, որը հետագայում դարձավ Ասիա Պատպամոգովա։ Ես չգիտեի իրականում ինչ է սպասում ինձ կյանքում, որին ճակատագիրը բերել է իրեն հետ ծանոթացրել։ Երբ որ մենք եկանք, ինքնախնդրեց, ասես, դու կարող ես ինձ օգնել մի հարցում, ինչ նկարելու հետ կապված էր, ես չէլ պատկերացնում ես ինչով պետք է օգնեմ, ես ասեցի իհարկե, Վալենտին Գյորգիեվիչ, և ինքը առաջին օրը ինձ ասեց, «Ты меня полюбишь, вот ты увидишь»։ Բացարձակ ոչ մի նման նպատակի մոտ չկար մտադրություն, որովհետև մի մոռացեք, նա 66 տարեկան էր, ես 31 տարեկան էի, և 35 տարվա տարբերությունը իմ համար նախկինում միշտ եղել է նույնիսկ դատապարտելի։ Անկախ տարիքային տարբերությունից հարգանքը վերածվեց իրական սիրո։ Ընտրություն կատարելն ավելի բարդ էր, բայց Ասիան նույնիսկ թողեց աշխատանքը, որ լիներ սիրելի մարդու կողքին։ Եղբայրներս ասեցին, որ Ասիա այդպես չի լինի, այդ մարդը թող գա, ասի, որ ինքը ցանկանում է, որ դու գալիս է, քեզ վերցնում է այստեղից, և արդեն ինչ ուզում ես արա։ Ես ասեցի, ոչ, այդ մարդը չի գա։ Եվ ինձ ասեցին, ուրեմն դու պետք է որոշում կայացնես, կամ այս կողմ, կամ այս կողմ։ Ես ասեցի, ես կայացրել եմ որոշում, ես անկոմ եմ։ Եվ հաջորդ օրը առավոտյան ես ուղղակի տեղափոխվեցի այստեղ։ Ինչպես ես ասում եմ, նժարը կշերքի ամբողջ աշխարհը մի նժարի վրա էր, երկրորդ նժարի վրա Վալան էր, և այդ նժարը գերակշռեց իհարկե։ Աստված հավանաբար պատժել է ինձ, երբ քեզ է ուղարկել ինձ մոտ, բայց նաև միաժամանակ ներել է իմ բոլոր մեղքերը։ Նրանց համատեղ ապրելու որոշումը նույնպես արտասովոր էր։ Մկրտությունն ու պսակադրությունը տեղի ունեցան հենց արվեստանոցում։ Վալյան որոշեց, որ մենք պետք է պսակադրվենք, և բայց որոշեցին, որ պետք է տեր հորը հրավիրել արվեստանոց։ Եվ տեր հայրը եկավ արվեստանոց, բնական ճաշկերույթ էր կազմակերպված, բայց մինչև այդ արարողությունը կատարվեց, կբիծիմ կնունքի արարողությունը, որտեղ ես կնքված չէի, և հետո պսակադրության արարողությունը, և հետո, ինչպես ընդունված է խնջույք, Ամիրխանյան Ռոբերտն էլ մեր թամադան էր։ Ցավոք նրանց վիճակված չէր միասին ապրել երկար։ Վալենտին Պատպամոգովն ուներ առողջական խնդիր, ինչի պատճառով նրանք ամիսներ շարունակ անցկացնում էին հիվանդանոցում։ Այդ օրը գնացինք առավոտյան, ինձ ասացին, որ Ասիա հանդեպք էր, և որ բժշկությունը արդեն անզոր է, հասկացրեցին, որ արդեն չի լինի իրան հետ բերել։ Հուլիսի 18-ն էր, ամռան կես, տափ, արև, հանկարծակի ամպեր եկան, ու այնպեսի ամպերի գորգորոց գրոմ սկսվեց, մի այնպես շարափի ձևով անձրև տեղած, վերջի շունչը եղավ Վալային, և այդ ամենը ոնց որ վերացավ, ոնց որ չի էլ եղել այդ ամպերը, ամպերի գորգորոցը չի եղել, չի եղել այդ շարափը անձրևի։ Ես ամեն առավոտյան զարթնում էի այն զգացումով, որ ես իրան այսօր սիրում եմ ավելի շատ, քան երեկ, դա լինում էր ամեն առավոտ։